Այսպիսով Ադրբեջանը ըստ էության մեկնարկել է Լեռնային Ղարաբաղի հայությանը էթնիկ զտումների ենթարկելու ցամաքային օպերացիան եւ ինչպես արդեն արտաքին գործերի նախարարության հայտարարության մեջ նշված է, մենք կարծում ենք, որ առաջինը Ռուսաստանի Դաշնության խաղապահ ուժերը պետք է միջոցներ ձեռնարկեն եւ երկրորդը ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը նույնպես ակնկալում ենք, որ միջոցներ ձեռնարկվի։ Իհարկե այս ընթացքում արդեն կան մեկնաբանություններ ցավոք, որոնք փորձ են անում այս տեղի ունեցող գործընթացը կապել Հայաստանի այս կամ այն որոշման հետ, բայց ուզում եմ եւս մեկ անգամ կրկնել այն, ինչ բազմիցս ասել եմ, Հայաստանի Հանրապետությունը որևէ մեկին Լեռնային Ղարաբաղում էթնիկ զտումներ իրականացնելու մանդատ չի տվել եւ մեր մշտական խնդիրը եղել է եւ շարունակում է մնալ Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքների եւ անվտանգության ապահովումը, եւ դա է եղել մշտապես մեր օրակարգում։ Տարօրինակ եմ համարում Ադրբեջանի այն հայտարարությունը, թե մարդասիրական միջանցք են թողնելու խաղաղ բնակչությանը Լեռնային Ղարաբաղը լքելու համար։ Սա էթնիկ զտումների ուղիղ գործողություն է, որովհետեւ իսկ ինչ է տեղի ունենում, եթե իրենք հայտարարում են, որ տեղի է ունենում այսպես կոչված հակահաբեկչական գործողություն եւ քաղաքացիական ենթակառուցվածքներին եւ քաղաքացիներին հարված չի հասցվում, այդ դեպքում հարց ածակում, ինչու են նրանք հայտարարում մարդկանց Լեռնային Ղարաբաղից դուրս գալու համար մարդասիրական միջանցք բացելու մասին։